Այս պահին Հայաստանի բոլոր քրեակատարողական հիմնարկներում պահվում են 4785 դատապարտյալ և կալանավոր։ Ընդհանուր հաշվով 1200 հոգու համար նախատեսված Արմավիր քրեակատարողական հիմնարկի կառուցման առաջին փուլը կավարտվի եկող տարի աշնանը և շահագործման կհանձնվի 400 դատապարտյալի համար նախատեսված հատվածը։ Քրեակատարողական հիմնարկի կառուցման ողջ գումարը հատկացվել է պետբյուջեից 3.5 միլիարդ դրամ։ Սա առաջինն է լինելու մեր նորանկախ Հայաստանի պատմության մեջ, որը նոր տիպի քրեակատարողական հիմնարկ է լինելու, եւ այստեղ բոլոր խցերը լինելու են 4 տեղանոց։ Մենք այդ կազարմային տիպի խցերից, այսպես ասած, որտեղ 10-10-ից ավել 15 մարդիկ են ապրում, այսինքն դրանից մենք հրաժարվելու ենք, ինչ իրենց վերելու է տասնյակ խնդիրների լուծում։ Նաև նոր քրեակատարողական հիմնարկի կառուցմամբ համեմատաբար կլուծվի խցերում գերծանրաբեռնվածության հարցը։ Նախարարի խոսքով այդ ուղղությամբ լուրջ խնդիր կա Նուբարաշենում։ Անցած տարվա համաներումից հետո գերծանրաբեռնվածության հարցը փաստորեն ըստ նախարարի էականորեն նվազել է։ Նրա խոսքով քրեակատարողական հիմնարկներում գերծանրաբեռնվածության հարցը մասամբ կլուծվի, եթե մի շարք հանցակազմեր ապա քրեականացվեն։ Ոչ միշտ է, որ ազատազրկման ձևով պատիժը լավագույն միջոցն է այս խնդիրը լուծելու համար։ Հատկապես տնտեսական հանցագործություններում մենք ազատազրկման ձևով պատժից միգուցե էականորեն ձեռք բազացնենք։